7-5 lira ise mesela şu anda peki birçok arabayla ajansları kalmak. Market desen hiç daha bir paymandır bir pekos vardı. O ayda ayısa desen bu rağmen için uzaktan ben atmamı gösterdir ama sin bazı biraz ayın etsin. Desen bu azgın atamışan zara yüzün ayet alırsın bağlamızız. Bu rağmen tebi açayın ayet ayısıyız. Azgın yüzden yak tebi açayın. Ayıs prosesi süsten kasutun marusen de bu այսի հաստատելի երեք չեն այլ հավատամության խորհուրդը եւ նաեւ տեսակոր հավատամության խորհրդի կառավարի հետ առանձին այս առանձին հանդիպում տեղի ունեցավ, բայց ազգային հանրության ծառայության տարարին կարծես թե առանձին հանդիպում տեղի ունեցավ, այսինքն օրակարգը ըստ երեւսյան եւ օրակարգը որը ուսուցասարվում է հավատամության խորհուրդը, ես չեմ հասկանում որ օրակարգը վերաբերում է հայ-ադրբեջանական այն բանակցություններին, որ հավատամության խորհրդի կառավարն է արել աջիերի հետ, այսինքն հստակ հենց այդ ուղղությանը, ես չեմ հասկանում, որ Հայաստանի ինչ-որ բաներ են առաջարկվել, որովհետև ուղղությունը չկա, որպեսզի կառավարականների մանրամասն վերլուծություն անենք, ես չեմ հասկանում, որ առաջարկները կարող են եղած լինել հակաիրանական կամ հակառուսական ինչ-ինչ գործողություններ կամ հայտեր անելու հետ կապված, դա նորմալ երևույթ է միջազգային պրակտիկայում, սովորաբար նման առաջարկություններ բնականաբար արվում են, եթե առաջարկող կողմը կարծում է, որ այդ առաջարկությունը հնարավոր է ունենալ, այսինքն այստեղ զարմանալու որևէ բան չկա, և չեմ ուզում նաև բացառել, որ Իրանի ֆոտոգրաֆշնորթի հայտարարությունը նաև կարող է վերաբերել հենց այն առաջարկությունների, որոնք միգուցե և արվել են Հայաստանում, միգուցե և այլ գրավ տեղեկություն ուներ, թե ինչի մասին կարող են ելնել այդ հնարավորները։ Այսինքն այստեղ շատ հարցեր կան, նյուանսներ կան, որոնց անդրադառնալ չեն կարող, որտեղ ոչ հայկական և ոչ ամերիկյան կողմերը չեն մանրամասնել, թե ինչի մասին պետք է հնարավոր եղել։ Չափազանց կարևոր էր նաև բերզը, թե որտեղից էր գալիս և ուր էր գնում, մենք հսկայության տեսանք, որ այս տարածաշրջանային չէ, այսինքն ոչ թե տարածաշրջանային ամերիկյան շահերի կոնտեքստում էր դիտարկել, այլ Հայաստանի Կովկասի հետ վերաբերելի միգուցե, այլ վերաբերում է հավանաբար հենց Իրանի և Ռուսաստանի հրաժարականը ինչ-ինչ ուղղություններով։ Այսինքն հարցերը շատ են, բնականաբար վերլուծելու հնարավորությունները քիչ են, որտեղ տեղեկատվության պակաս կա, բայց կարծում եմ առաջին դայում ես այս վերաբերյալ տեղեկություններ կլինեն և կարողանան ինչ ավելի լայն դիտարկել այս օրվա հստակ վերլուծություն անենք, այլ ոչ թե ձորում ինչ-որ կանխատեսումներ անենք։